Վաղարշապատի կամ, ինչպես մեզ է հայտնի, Էջմիածնի ընտրությունները իսկապես խաղաղության մասին են։ Մի կողմում խաղաղությունն է, մյուս կողմում գզվռտոցը, պառակտումը, գժտությունները, գոռգոռոցները։ Փորձենք ապացուցել։ Ի՞նչ եք զգում, երբ լսում եք սա։ Խաղաղություն, հանգստություն, ներդաշնակություն, չէ՞։ Իսկ ի՞նչ եք զգում, երբ լսում եք սա։ Կաթողիկոսի անձնական կյանքին խառնվում եք։ Ոնց կաթողիկոսը անձնական կյանք ունի, այսինքն վարչապետը անձնական կյանք չունի, չի կարող ունենա, բայց կաթողիկոսը անձնական կյանք ունենա։ Անհանգստություն, տագնապ, քաոս, ոմանց մոտ սրտխառնոց, սրտի կանգ, ինսուլտ, փսխուքի ցանկություն։ Եվ Վաղարշապատում մեր հայրենակիցները իրականում ընտրելու են բոլորիս համար, արդյոք մենք լինելու ենք խաղաղ, ինչպես սա, թե շարունակելու ենք լինել ահաբեկչության, անհանգստության ու տագնապի մեջ, Հեսա կսկսեն բան եպիսկոպոսների սեռական կողմնորոշման իրավունքը պաշտպանել միջազգային բաներով, կոնվենցիաներով։ Բա հարցազրույց եղավ եկեղեցու սպասավոր, ով ներսից գիտի, ասում է. Եկեք ընտրենք խաղաղությունը։